Շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում։ Ես հիշեցնեմ, որ գիշերը տեղի ունեցած փոխհրաձգության հետևանքով Էրեբունի բժշկական կենտրոն են տեղափոխվել իրավապահ մարմինների մեկ աշխատակից և զինված խմբի երկու անդամ հրազենային վնասվածքներով։ Զինված խմբի վիրավորում ստացած անդամները՝ Պավլիկ Մանուկյանն ու նրա որդի Արամ Մանուկյանը, ԹՐԹՄ-ի տեղեկություններով վիրահատությունից հետո գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, նրանց վիճակը մասնագետները գնահատում են կայուն ծանր։ Ես տեղեկացնեմ նաև, որ Խորենացու փողոցում հավաքներ իրականացնող համակարգող խմբի անդամները ժամը 11:30-ին հանդես են գալիս ասուլիսով։ Մենք այդ ասուլիսը ձեր ուշադրությանը կներկայացնենք ուղիղ եթերում։ Եվ ինչպես արդեն տեղեկացրել ենք, Բարեկապահական ծառայության գունդը գրաված զինված խմբի անդամները պատանդ են վերցրել շտապօգնության բժիշկներին, այս մասին հաղորդել է ոստիկանությունը։ Երկիր ԵՄ-ի տեղեկություններով շտապօգնության խումբը ՊՊՑ գունդ է մտել վաղ առավոտյան, քանի որ կանչ են ստացել, որ երկու վիրավորի պետք է տեղափոխեն հիվանդանոց, սակայն բժիշկների հասնելուն պես զինյալները հրաժարվել են տալ վիրավորներին։ Զինված խմբի անդամները ներկայացրել են պահանջ, որ առողջապահության նախարարը և բժիշկների անձնակազմը ներկայանան Բարեկապահական ծառայության գունդ այնտեղ վիրահատություններ անելու համար, որի դիմաց ազատ կարծակեն շտապօգնության բժիշկների։ Իսկ այս պահին նոր ձևաչափ Առաջինայում TV-ում մենք քննարկելու ենք ֆորս մաժոր Հայաստանի զանգվածային լրատվության միջոցների արձագանքը Երևանյան վերջին իրադարձություններին։ Տաղավարում հյուրընկալել ենք Ռիփսի Մեջ Եբեջյանին, Առավոտ օրաթերթի լրագրող Վահագն Հովակիմյանին, ժողովուրդ օրաթերթի փոխխմբագիր, և Սամվել Մարտիրոսյանին, տեղեկատվական տեխնոլոգիաների անվտանգության փորձագետ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Եվ այսպես Երևանյան վերջին աննախադեպ իրադարձություններ, որոնց մասին հասարակության մեծ մասը բնականաբար իմանում է հենց զանգվածային լրատվության միջոցներից, պարոն Մարտիրոսյան, առաջին հարցս ձեզ, առասարակ ինչպես եք գնահատում արձագանքը հայաստանյան լրատվամիջոցների։ Դե, ինձ թվում է պետք է այստեղ զատել, որովհետև հեռուստաընկերությունները ինձ թվում է հիմնականում ցախողվեցին, չկարողացան ապահովել այն, ինչ որ պետք է ապահովեն, ինչ-որ բացառություններով իհարկե։ Այնպես որ ինձ թվում է, արդեն վերջին տարիներն են ցույց տալիս, որ հեռուստաընկերությունները այն հին ձևաչափով չեն կարողանում աշխատել։ Հեռուստատեսությունը այլ իրականություն է ստեղծում գալիս։ Մուլտիկներ են ցույց տալիս, եւ արդեն այս տպավորությունը, որ մենք ինչ-որ գնալով իրարից հեռանում ենք։ Ինչ վերաբերում է օնլայն լրատվամիջոցներին, ինձ թվում է լրագրողները քանվում են ակնհայտ Երևանը, եւ ամեն ինչը փորձում են անեն, որպեսզի տեղեկատվություն հասցնեն։ Այստեղ կա երկու իմ կարծիքով խնդիր, որը պարզապես գալիս է նրանից, որ մեզ մոտ դեռ կայացած չի լրագրությունը, պետությունը, եւ այլն, երիտասարդ ենք դեռ։ Ես դա որպես բացասական չեմ ասում, ինձ թվում է հնարավոր էլ չէր, որ 25 տարվա մեջ հասցներ ես ամեն ինչ այնպես կանար, որ ասենք իդեալական տեսք ունենար, բայց իմ համար մի քիչ սկզբունքային է միշտ եղել, այսինքն ես դասական լրագրության կողմնակից եմ տեսանկյունից, որ լրագրողը չպետք է լինի կողմ կոնֆլիկտի։ Ես հասկանում եմ, որ դժվար է, ու շատերը այդպես չեն համաձայնի, կկռվեն այդպես եւ այլն, բայց կարծում եմ լրագրողը պետք է չեզոք մնա, որովհետեւ այսօր այն պահն է, որ մարդկանց կարևոր է ոչ միայն տեղեկատվություն, որովհետև տեղեկատվությունը սենց թենենց հասնում է փոքր քաղաքի եւ այլն, այլ նաեւ կշռադատված եւ բազմակողմանի։ Եվ երկրորդ խնդիրը այն է, որ պարզապես լրագրողները փորձ չունեն, եւ բոլորս էլ փորձ չունենք այս տիպի իրավիճակների, եւ միշտ հարցեր են առաջանում, օրինակ արդյոք լրագրողը պետք է ամեն ինչ հայտնի, ամեն ինչ ցույց տա, թե ինչ որ բաներ կան, օրինակ շատ դեպքերում, շատ երկրներում, որոնք ավելի մեծ փորձ ունեն այս տիպի ինչ որ գործողությունների զինված եւ այլն, ինչ որ հստակ կանոններ կան, որոնք ձևավորվել են ժամանակի ընթացքում, մեր մոտ չկան, ու դրա համար մի քիչ սա կարելի անել, սա չի կարելի անել, չկա մոտեցում, ոնց կարողանում անում, մի քիչ մատիցոտ քաշելով։ Հեփսի Մեջ, ձեր տեսանկյունից լրագրող, ով ամեն օր ստանում է տեղեկատվությունների տարապ, մանավանդ այս վերջին օրերին, ինչպես եք ֆիլտրում։ Իրականում այսպիսի արտակարգ իրավիճակներում աշխատելը մեզ համար էլ է նորություն, մեզ համար էլ է դժվար, շատ հարցեր են առաջանում, որովհետև նման իրավիճակ չի եղել, երբ տվյալ գործողություններին չկա հստակ գնահատական, մենք չգիտենք ինչի հետ գործ ունենք, սա զինված խումբ է, և գուցե ահաբեկչություն է, չնայած շատերը հիմա դրոշները կպարզեն, կասեն ինչ ահաբեկչություն, մեր հերոսեն են, չէ, բայց մենք որպես ԼՄ մեզ համար շատ դժվար է, եթե ահաբեկչությունը մենք ստորագրել ենք, նաև շատ ԼՄ-ներ
որոշակի վարքականոններ, էթիկայի կանոններ, որ զինված խմբի անդամների կոչերը չպետք է հրապարակենք, որոնք ավելի վտանգավոր կլինեն պետության համար։ Նման շատ խնդիրներ են առաջանում, մենք իսկապես չգիտենք զինված անդամի խոսքը ուղիղ մեջբերումով տանք, թե տանք պատմողական նախադասությամբ, որպեսզի այդպես ուղիղ չլինի, հա, դա։ Նման խնդիրներ իհարկե առաջանում են մեր աշխատանքում, եւ սա նոր իրավիճակ է։ Կարծում եմ հաշվի առնելով, որ մեդիադաշտում ուղիղ եթերով ԶԼՄ-ները շատ են եւ այդ ուղիղ ինֆորմացիա միևնույնն է ստանում են, մի տեսակ այդ զտելու իմաստն էլ է շատ հաճախ կորում, բայց պարոն Մարտիրոսյան ճիշտ ասաց, որ հավասարակշռված լուսաբանման կարիքը զգացվում է բազմակողմանի։ Լրագրողը իրավունք չունի լինի կողմ, իրավունք չունի մասնակից լինի որևէ գործողությունը, ինչքան էլ որպես քաղաքացի ինքը ոգևորվի այդ ամենից, ինչքան էլ քաղաքական հայացքներ ունենա, բնականաբար այդ ամենը պիտի դնի մի կողմ։ Էմոցիոնալ դաշտից դուրս։ Իհարկե։ Եվ մի հարցի շուրջ փորձենք հա քննարկել բոլորս միասին։ Տեսեք, ասացիք, չգիտենք, ահաբեկիչներ են, զինված խումբ է, ապստամբներ, հերոսներ, բորակումները շատ-շատ են այս քանի օրերի ընթացքում, բայց տեսեք, հենց պետությունը, իրավապահ մարմինները թույլատրեցին լրագրողների մի մեծ խումբ մուտք գործի այն տարածք, որտեղ գործողություններն են այստեղ ունենում։ Հարցրեք, սա ինչպես է գնահատում, վա, գերեվի սկսենք ձեզանից։ Սա չի նշանակում արդյոք, որ նախ պետությունը նրանց ահաբեկիչ չի համարում, որովհետև ահաբեկիչների մոտ ուղարկել այդ լրագրողների մի խումբ, նրանք զինված դուրս գան, սա… Սկսենք այնտեղից, որ եթե ահաբեկիչ համարեին քրեական օրենսգրքով կոնկրետ հոդված կա, այսինքն կոնկրետ որակումը, առարկի որակումը, նույն ԱԱՑ-ն չի որակել որպես ահաբեկչություն, այսինքն իրենք պետությունը այսպես որ վերցնենք, պետությունը ինքը այլ կերպ է գնահատում ստեղծված իրավիճակը։ Ինչ վերաբերում է լրագրողներին ներս հրավիրելու, կարծում եմ դա իրավիճակը որոշակի այսպես ասենք լարումը թուլացնելու նպատակ ուներ, որպեսզի նախ զինյալ խումբը հնարավորություն ունենա արտահայտվելու եւ այդ ինֆորմացիա դուրս տալու եւ այլ ուղիներ չփնտրելու ինֆորմացիա, ասենք ինֆորմացիա դուրս տալու նպատակով։ Երկրորդ, դա ես ինչպես այդ օրերին ընկալեցի, դա փոխադարձ պայմանավորվածության արդյունք էր, պատաններին հանձնելու, այսպես ասած, դիմացը նախապայմաններ, որը նախապայմաններ, որը դեպքում իրավապահները ըստ էության կատարեցին, այսինքն նրանք բաց թողեցին պատաններին, ոստիկաններին բաց թողեցին, իսկ իրավապահները նաություն տվեցին, որպեսզի զինյալ խմբի անդամները շփվեն լրագրողների հետ։ Իսկ ինչ վերաբերում, ես ուղղակի նաև Սավելին, երկրորդի հերոստանկերությունների հետ կապված, ոչ թե հերոստանկերությունները հետ են մնում, ես մի քիչ այդ չեմ ասում, որ միամիտ այս ամենի տեղը ունենում, էլի։ Այլ ուղղակի մենք պիտի ընդունենք այն իրողությունը, որ Հայաստանի բնակության հիմնական մարզերի բնակության մեծամասնություն այսօր շարունակում է որպես ինֆորմացիան աղբյուր ունենալ հերոստանկերությունները։ Ու հենց հերոստացույց կոչված։ Այո, մարզի ասենք հերոստացույց, որտեվ տեսակյունից առաջին այնն էլ հերոստանկերությունը այսօր։ Հա, բայց ինքը ինտերնետով է։ Ու այսօր ես բազմաթիվ կարող գնալ գյուղերում ինտերնետից, նույնիսկ համակարգիչ ունեցողները ինտերնետից ինֆորմացիա որպես այդպեսին չեն քա, որովհետև հիմնական մեծ մասը տարիքով են եւ նրանք համակարգիչը օգտագործում են որպես Skype, որպես հեռախոս դրսում գտնվող իրենց հարազատների հետ կապվելու համար, բայց որպես ինֆորմացիայի աղբյուր, որտեղ իրեն կարող ինֆորմացիա քաղել, դա շատ քչեն են օգտագործում։ Բացառությունը տվյալ դեպքում մարզերի մեծ քաղաքների էլի բնակչության մի փոքր մասն է, ոչ դա նաև այս իրադարձությունների արձագանքն է վկայում, որ ըստ էության միայն Երևանն է այս իրադարձությունների կիզակետում, հիմնականում Երևանն է։ Անկամ Երևանում զայրամասերում խորհրդանոց հերոմ արդիք չգիտեն ինչ է կատարվում քաղաքի այդ հատվածում։ Սա դրա հետևանքը ո՞րն էր, օրինակ հերոստատեսություններն էին հիմնական, հա նշեցինք, որ նրանք ցույց չեն տալիս այն իրականությունը, որը որ կա, ամեն ինչ։ Մարդիկ չեն հետևում լրատվական ինտերնետային մամուլին։ Երևանի դեպքում արձագանքը հասարակության շրջանում արձագանքը նաև վերաբերվում է զենքով խնդիր լուծելու նկատմամբ։ Այդ եկեք մեր հասարակությանը հստակ, մարդիկ Երևանում գոնե գիտեն ինչա կատարում, եւ մարդիկ չգալով
չգալով իրենք ըստ էության դիրքորոշում են, վերաբերմունք են արտահայտում, այսինքն իրենք դեմ են իշխանություն, իրենք ցանկանում են, որ իշխանությունը փոխվի, խնդիրը նույնն է, նպատակները նույնն են, բայց այն մարդը, որը չի տեղեկացված լինելով, իշխանությանը դեմ լինելով, չի գնում, ինքը ընդամենը դրանով զուտ մեթոդին է դեմ արտահայտվում, այսինքն իր համար այդ մեթոդն է, այսպես ենք անընդունելի, որովհետև ինքը գիտակցում, որ դրա արդյունքում կարող են զոհեր լինել, որոնք անդառնալի են, զոհերը որևէ կերպ հնարավորչայլոս վերականգնվում, այսինքն ամեն ինչ հնարավոր է շտկել, վատ իշխանությանը կարելի վաղթեուշ փոխել, քանդվածը կառուցել նորից, վերակառուցել, շինել, բայց զոհը հնարավոր չէ վերականգնել, ու մարդիկ ըստ էության դա իրենց պասիվությամբ դրան են գնահատակել։ Տեսեք, ամեն օր հանրահավաքներ, երբ որ խորհրդանություն տեղի ունեն, կամ առհասարակ յուրաքանչյուր շարժում, որ ակցիա, որ սկսվում է Երևանում, մարզերում, կապ չունի, մի շարք արդեն ինտերնետային կայքեր կան, ուղիղ հեռարձակմամբ մարդիկ հնարավորություն ունեն տանից հետևելու այդ ամենին, եւ շատերը դրանից ելնելով արդեն դուրս են գալիս փողոց։ Մենք հիշում ենք, երբ որ Սասնա Ծրեր խմբի հարձակման առաջին օրը մի պահ Facebook չկար, ոչ ոք ցենց առասկանալի ինչ որ իրավիճակ էր, Facebook չկար, ու հետո շուտ միացրեցին, որովհետև երևի թե մտածեցին մարդիկ դուրս կգան փողոց իմանալու, թե ինչ է կատարվում։ Մեդիայից մարդիկ իմանում են, նայում են, մենք մի 100,000, 150,000 մարդ վերցնենք, որ բոլոր կայքերի ուղիղ հեռարձակումները դիտում են, փողոցում են օրինակ 20,000, 100,000-ն էլ տանից են նայում։ Եթե չլիներ այդ ուղիղ հեռարձակման հնարավորությունը, չլիներ մեդիան, միգուցե մենք հեղափոխություն անեինք։ Գիտեք, այդ միշտ դժվար է գնահատել, օրինակ Վրաստան հեղափոխության այսպես կարևորագույն գործոններից մեկը Ռուստավի 2-ն էր, օրինակ, հա։ Այնց որ կարծում եմ ուղիղ եթերները կարևոր են։ Ուրիշ հարց, իսկապես շատերը նստում են տանը ու համարում են, որ արդեն մասնակցում են այնտեղ։ Կոմենտներով կոչեր են անում, կոմենտներով այդ կողքից այդ ահավոր մեկնաբանությունները, որ մենակ կարդում ես ուղիղ եթերները, արդեն հասկանում ես, որ շատ մարդ կա, որ ագրեսիան այդտեղով դուրս է գալիս ու խողովակով գնում վերև, բայց ինձ թվում է, համեմատելով զուտ թվերը, եթե վերցնեմ, Էլեկտրիկ Երևանի ուղիղ եթերները եւ Հիմիկվա, այստեղ դեռ ցածր է ակտիվությունը, այսինքն մոտավորապես նույնիսկ ասեմ մի 3-4 անգամ ցածր է, այնպես որ ինձ թվում է ակտիվությունը ընդհանուր այդքան բուրըն չէ, չնայած գնալով աճում է այս վերջի 2-3 օրը, բայց զուտ մեդիայի տեսանկյունից, որ ասեմ, մեդիաները այդքան չեն մարդկանց տերնել։ Գրավել ստեղ նաև գիտեք մի կարևոր գործոն էլ կա, որը երևի շատերը մոռանում են, նաև ապստամբները, որ հանրապետության կեսը հանրապետությունում չի իմաստը, գնացել են ծով եւ այլն, եւ իսկապես չեն կարող մասնակցել ոչ մի ձևով, դա էլ է ինչ-որ ձևով արձում է ամեն ինչ։ Ուրի մոտավորապես այս շրջանն էր, բայց էլի ամռան շրջանն էր Էլեկտրիկ Երևանը, նկատի ունեմ այդ գործոնն է, այստեղ դժվար թե աշխատի։ Օպտիմիստի շրջան չէր, հուլիսի 22-ին սկսվեց, ըստ էության հունիսի 22-ին սկսվեց եւ հուլիսի 14-15-ին հանգուցալուցեց, այսինքն փաստացի զանգվածային տուրիզմը չէր սկսվել, էլի հիմա ակտիվ հանգիստը, ճիշտ է, ակտիվ հանգիստը սովորաբար սկսվում է հուլիսի 15-ից հետո, այսինքն հուլիսի 2-րդ կեսից սկսած։ Բայց ես մի բան կուզեի այդ ավելացնել, երբ որ մենք ասում ենք, ասենք ու եթերը մարդկանց, ասենք, չէ, պահում է տանը, իրականում եթե մարդը, այսպես ասենք, ցանկանում է այն ինչ որ տեղի ունի մասնակցել, անմիջական մասնակցել, ընդհանրապես ու եթերը, բայց մյուս կողմից էլ մենք ունենք մեր կոնկրետ Հայաստանի, ասենք, պատմությունից արդեն փորձ, երբ որ ինֆորմացիոն սովը մարդկանց իրոք դուրս է բերել փողոց, բայց օրինակ 2007-8-ի իրադարձությունների ժամանակ այդ ինֆորմացիոն սովը այնտեղ ուրիշ ձև արտահայտվեց, ուղղակի մի քանի թերթերի տպականակը շեշտակի սկսեցին աճել, այսինքն ներմուծ թերթերի տպականակներ շեշտակի աճել, ինտերնետային ժամանակ այդքան զարգացած չէր, ինտերնետային լրատվությունը զարգացած չէր, եւ հեռուստաընկերությունների փակված լինելը նպաստեց, որպեսզի ընդդիմադիր թերթերը աննախադեպ Հայաստանի պատմության մեջ աննախադեպ տպականակներ արձանագրեն,
Հետո երբ որ լրատվությունը բացվեց, այդ տպականակը սկսեց նորից իջնել։ Բայց ինչու՞ էս դումա, որ եթե ունենալը ավելի լավ է։ Ավելի լավ է։ Ավելի լավ է, բայց ինքն կարծիքով ուղի եթերը ավելի շատ ցանկվածներ է վերում տվյալ միջավայր, հա, դեպքերի զարգացման կենտրոն, որովհետև ուղի եթերը երբ որ նայում ես, ինքը էներգետիկա է փոխանցում, մի տեսակ ոգևորվում են ու դուրս են գալիս մի անուն։ Եթե դու տեսնես շատ մարդ կա, ակամայից ինքդ ուզում ես դուրս մասնակից դառնալ գնալ։ Եվ հետո միայն ինֆորմացիա իմանալը բավարար չէ մասնակից դառնալ, միգուցե մարդ դուրս գա փողոց ինֆորմացվի եւ երկելի տանտուն ու վերջ։ Շատ դեպքերում մարդիկ գնում են ուղակի շատ չկողմնորոշված մարդներ, ուզում են գնա տեղում, հատ խոսա, տեսնի, հոտ քաշի մտնոլորտս գա եւ այլն, որ հասկանա կողմա թե դեմ։ Մեկը ուղիղ եթե այդ ամենը չի փոխանցի, բայց առնվազն մարդուն կցույց տա թե ինչ է կատարվում, ինքը կկարողանա որոշում կայացնել։ Եվ վերջի վերջո հիմնականում կարող ենք ասել, որ Հայաստանում այսօր ինտերնետային մամուլն է հիմնականում հասարակության վրա ազդում, թե հեռուստատեսությունը, հեռուստացույցը միևնույնն է դեռ շարունակում է գերիշխող դերում մնալ Հայաստանում։ Ինչ է կարող։ Մոնիտորինգը, բանը, որպես առանձին լրատվամիջոցների ներկայացուցիչ եւ դուք որպես փորձագետ։ Գիտեք, սենց ասեմ, տենց մի 2 տարի առաջ արդեն ինչ որ մոնիտորինգային հաշվարկներ կային, որոնք թույլ են տալիս ասել, որ լրատվական զուտ, եթե վերցնենք, արդեն TV-ները սկսել են զիջել ինտերնետ։ Այդ խնդիրը կա, պլյուս հեռուստաընկերությունը, եթե վերցնենք հենց արկղ, որտեղ վերջ-վերջո հեռուստաընկերությունն էլ է ինտերնետ արդեն մտել, արկղի տեսանկյունից ինքը մի հատ շատ մեծ մինուս ունի, եթե այդ պահին չնայեցիր, պետք է գանված լինես։ Ահա, պետք է ֆաուլը կպած լինես։ Ինտերնետը դու վերջ-վերջո մի բան ուշացրեցիր, մտնում ես ընկերների հետ, խնդրում ես, իրանք քեզ հավումը ուղարկում են, այնց որ կարծում եմ ինտերնետը կարևոր դեր ունի, պլյուս ինձ թվում է այստեղ նաև մի բան թերագնահատենք, որ վերջ-վերջո քաղաքացիական, քաղաքական գործընթացներում ամենակարևորը այսօր երիտասարդներն են, քանակը չէ կարևոր, այլ նաև ակտիվ քաղաքացիների քանակն է կարևոր, որովհետև եթե երկու ցույց էլ համատես, միտեղ 10,000 թոշակառու եթե գա, իրանք գալիս են զուտ լսեն, 10,000 երիտասարդը գալիս են նաև բարվայ եւ որպես մասնակից են գնան բախումների, փորձեն ճեղկել այդ ամեն ինչը եւ այլն, այնպես որ այդ կարևոր է, իսկ երիտասարդների համար այսօր կարծում եմ հեռուստաընկերությունները շատ ծածր ազդեցություն ունեն անմատած ինտերնետ։ Հա, բնականաբար երիտասարդության շրջանում դա երևում է։ Ես ամենի ասացի դես համաձայն, բայց ամեն դեպքում հեռուստաընկերությունը մարզերում մնում է դոմինանտ։ Հա, չէ, Երևանի լրահոսում, ըստ էության կայքերը եւ հատկապես օնլայն ինֆորմացիա տվող կայքերը այլևս դարձել են դոմինանտ, այսինքն Երևանում կարելի ասել ինֆորմացիոն այդ ամոչ այդ տեղեկատվական դաշտը բոլորովին այլ է, մարզերում այլ է, այսինքն այսօր մենք երկու տեղեկատվական դաշտ, երկու իրականություն ունենք։ Բազան կա Հայաստանը, ինչ որ ցածեմ, որ աշխարհում առաջին տեղն է գրավում ոչ քաղաքային տարածքների ինտերնետացման տեսանկյունից, այսինքն տեսականներին հասանելիության տեսանկյունից մենք առաջին տեղում ենք, ու փաստացի եթե ցանկություն ունենցով վերջ-վերջո այնա քաղաքական ուժերը ժանք չեն գործադրում, որպեսզի հասցնեն նաև մարզեր, եթե ցանկություն ունեն, շատ արագ կարողանան մարզքից կարելի է տնետուն ամեն գյուղում գնա բացատրել, ոնց կարելի է, օրինակ քո քաղաքական ուժի լրատվամիջոցին կամ կայքին կամ Facebook-ին կարդալ, ու ինձ թվում է շատ արագ կարելի է իրավիճակը փոխել, ուղղակի ճիշտ ասած շատ դեպքերում քաղաքական ուժերը հավես չունեն, իրանք խորը շատ հայտարարություններ անելու ու տնետուն գնելու հավես չունեն կամ երկելու ուժերը հավես։ Իսկ այն իրականությունը, որ կա, եւ այն իրականությունը, որ արտացոլված է զանգվածային լրատվության միջոցներում, դրանք նույնն են։ Դա շատ տարբեր է, դաշտը շատ տարբեր է, նայած ով ինչ նպատակ է հետապնդում, ինչ շահեր է հետապնդում, այս ամենը շատ կարելի է գտնել ամեն դեպքում գոնե մի քանիսին, որտեղ արտացոլված է այդ իրականությունը ցես։ Այո, իհարկե։ Իհարկե։ Լրագրողին տենց հարց կանականաբար կարող ենք մտնել դրանք, ասենք այսօր իրադարձությունները կարելի ասել երբեմն պահալինում, որ ռոպե-ռոպեն զարգանում, ու նույնը արտացոլվում է նաև լրատվամիջոցներում, ու դա շատ լավ է, այսինքն այդտեղ լրատվամիջոցը մեղավոր չի, որ ռոպե-ռոպե իրադարձությունները զարգանում, այսինքն այսպես ասեմ, երբ որ մենք թերթ ենք նախապատրաստում թողարկման,
մենք ստիպած ենք լինում գիշերվա ժամը 12-ին 1-ին թերթում շտկումներ անել։ Նույնիսկ երբ որ թերթը գնում է արդեն տպարան եւ արդեն թերթը տպվում է, մենք նրանից հետո նոր բան ավելացնելու կարիք ենք ունենում, բայց արդեն հնարավոր չէ, դա ես թերթի օրինակով ասում եմ։ Կայքերում այդ ամբողջը, այսպես ասենք, ոնց որ այդ դինամիկան նկատվում այդ ոնց ասած իրադարձությունների փոփոխման եւ բայց դա նորմալ է, այսինքն հենց այդպես պիտի լինի, այսինքն ինքը այդ ամբողջ այդ ընթացք, այդ կյանքի այդ փոփոխով, արագ փոփոխով եւ պլյուս մինուսների տեղերի արագ փոփոխումը պիտի արտացոլվի, եթե արտացոլվում է կայքերում շատ նորմալ է։ Չէ, ընթերցողի իրականում կարող է ստանալ անկողմնակալ չեզոք ինֆորմացիա տարբեր կայքերից, կարող է ստանալ։ Բայց չի ստանում, խնդիրը մենակ լրատվամիջոցները չեն, բացատրեմ, որտեղ լրատվամիջոցը չի միայն խնդիրը, այլ միջոցը, որով հասնում է լրատվությունը, որովհետև վերջի վերջը փորձը ցույց է տալիս, որ վերջին տարիներում ոչ միայն Հայաստանում մարդիկ դադարել են մտնել լրատվամիջոց կարդալ Facebook-ով են նայում, հա՞, դրանք Facebook-ով ու եկեք համաձայնենք, որ Facebook-ում կա շատ չնչին տոկոս մարդկանց, որոնք իրական լուրեր ստեղծողներն են։ Այդ են մարդիկ, որոնք սեփական լուրերով են ակվել են, ու այդ մարդը ինչ գցի, դա էլ անդերցում է, ու շատ դեպքերում հատուկ մանիպուլատիվ շեղելու բաներ են դառնում։ Այսինքն կարողա նորմալ հրատվամիջոցները նորմալ տան փաստը, բայց կողքից շուտ անիմաստ կայքերով ուղղակի սրանց չեզոքացնեն իրենց լրացած։ Կամ մեկ էլ տեստում ես ինչ որ մի ամսվա նյութը սկսում պտտվել։ Մարդիկ շատ ժամանակավրեն, բայց վերնագրից սկսում են բացել։ Ուստի խնդիրը, այսին ըստից ոչ միայն գրողնա կամ լրատվամիջոց, այլ ընթերցողը։ Մարդիկ էլ պետք է կրթվեն, կարողանան օգտվել այդ ամենից։ Սարոք սրտի մեր հասարակությունը հենց մի քիչ իրավիճակը էմոցիոնալ է դառնում, իրան կորցնում, հա, ու այդ դեպքում բոլոր կողմերից խափողները հայտնվում են, սկսում են վերնագրերը, Մենք վերնագրերով կարելի է մարդկանց շեղել, որովհետև շատ դեպքերում չեն մտնում կարդալ։ Չեն հասցնում։ Լրացուցիչը պատին նեկած լրացուցիչը չէ, վերնագրերն ամեն։ Դե, ինչ եղավ հետո, տեսա, այդպես քաղաքական գործիչների օրինակին ունենք, երբ որ ասենք զանգում էին խմբագրություն, բողոքում էին, ասում էին, չգիտեմ, ասենք թերթի լուրը այլ կայք մամուլի տեսության վերցնում են, չոր վերնագիր դնում է, ուրիշ վերնագիր է, ինքը ասենք քաղաքական գործիչը տեսնում է իր ասենք լրավոսին, տեսնում է իր պատին, տեսնում է ու մի անգամից առանց բացելու ինքը զանգում է, թերթ սկսում է կռիվանել, երբ որ բացատրում ես, ասում ես թերթը ընթերցել է, պարզվում է թերթը չի ընթերցել, այդ մի կողմ, հետո ասում ես լավ, այդ լուրը, ասենք դու ես այդ ընթացքում ստուգում լուրը, տեսնես ասենք գոնե որ մամուլի տեսության վերցրել լուրը հոչ են աղավաղել, տեսնում ես չէ, լուրը նորմալ դրած է, ընդամենը վերնագիրը տվյալ դեպքում, տվյալ լրատվամիջոցը որոշել է, որ վերնագիրը ասենք ինչ-որ իր ոնց որ խմբագրմամբ դնի, ասում ես վերնագիրն է, երբ որ բացում ասում հա լավ, խնդիր չկա, բայց արդեն ուշ է, այսինքն դու արդեն արձանագրում ես, որ տվյալ քաղաքական գործիչը ընդհանրին ասենք ոնց որ առաջին պահը միանգամից հետևություններ անում, սկսում է նրագրողներ դիջել, արդեն պիտի ճանաչի, դե եթե քաղաքական գործիչն է դա դրակտատար, միջին քաղաքացին չէ, հաստատ չի կողնորոշվի, այո, մեծ շատ են էլի, շատ լավ։ Իսկ դեսեք խոսեցինք մամուլից, մի շատ կարևոր բան, որ խոսում են, որ մամուլը գնալով մահանում է տպագիր թերթը։ Դուք այդ մտքի հետ համաձայն եք։ Ես հա։ Քանի որ առավոտորա թերթ նաև կա, եւ կա ինտերնետային տարբերակ, բնականաբար մենք տեսանք անհրաժեշտությունը կայքի, որովհետեւ, բայց ընթերցողները շատ տարբեր են։ Թերթի ընթերցողները կամի զանգված, որ իրենք կայուն ընթերցող են։ Տարեց տարի իհարկե զիջում է իր տեղը եւ տպականակն է պակասում, բայց համենայն դեպս կան մարդիկ, որոնք սովոր են թերթը վերցնել ձեռքը կամ երիտասարդությունն ասացինք առցանց լրատվամիջոցներից է օգտվում, տեսա։ Ես ասում, ես տվյալ դեպքում կարող եմ ամբողջ լրագրողական կայարան բացառությամբ ասենք տպագիր, հա, ժամանակապատի ամբողջ 18 տարին անցկացրել եմ տպագիր թերթերում, ես կարող եմ իման ասել, ներկայումս ոչ թե տպագիր մամուլը ոչ թե մահանում է, այլ տպագիր մամուլը լուրջ փոփոխության կարիք ունի, այսինքն բովանդակություն տպագիր մամուլի պիտի փոխվի, այո, միանշանակ տպագիր մամուլը այսօր այլևս չի կարող օպերատիվ լրատվությամբ մրցակցի, ոչ, տպագիր մամուլի դերը աստիճանաբար պիտի դառնա
լուրջ վերլուծական նյութերը, լուրջ հեղինակների նյութերը, այսինքն մարդիկ տպագիր մամուլը պետք է վերցնեն եւ ընթերցեն այն, ինչ որ իրենք կայքերում չեն գտնել, կամ նույնիսկ եթե գտնեն, այսպես ասենք 6000 նշանոց նյութը ընթերցել ինտերնետում եւ ընթերցել թերթում տարբեր է։ 6000 նշանոց նյութը ինտերնետում ընթերցելը բավականին հոգնեցնում է։ Իսկ թերթում շատ շատ փոքրիկ նյութա թերթի ֆորմատում շատ հանգիստ ընթերցում ես։ Այսինքն բովանդակությունն է փոխվելու, աշխարհում արդեն փոխվում է։ Եվ աշխարհի, ասենք, տպագիր թերթերը, եթե նայում ենք աշխարհին, այսպես ասենք, այն լուրջ թերթերը արդեն իրենց բովանդակությունը լուրջ փոխել են, ու հենց իմ ասած ֆորմատի մեջ են իրենք այլևս ներկայանում, վերլուծություն, լուրջ հեղինակներ, քաղաքական գործիչներ կլինի, ասենք հայտնի տնտեսագետներ կամ այլ մասնագետներ, ու իրենք դրանով ընթերցողին այնուամենայնիվ պահում են իրենց մոտ։ Ու կարծում եմ դա հենց այդպես էլ կշարունակվի, թերթերի այս կործանվելու պատմությունը ինձ թվում է դա թատրոնի կինոյ գալուց հետո թատրոնի մահվան մասին, ասենք, կանխատեսումներն էին, բայց ի վերջո թատրոնը մնաց էլ։ Սպար Մարտիրոսյանը այդ կարծիքի ինչ։ Չէ, ես այդ կարծիքից զուտ, ես ինքս թերթ սիրով եմ, բայց երկու խնդիր կա։ Առաջին երիտասարդները էլ թերթ չեն կարծում, այսինքն ես չգիտեմ։ Դե ի վերջո երիտասարդներն էլ մեծանում, ախր շերտերից է բախվում։ Երիտասարդներն այլ միջավայրում են մեծանում։ Կապ չունի, ինքը մարդը որոշակի տարիքից հետո, երբ որ ինքը իր սեփական անձնական կյանքի փորձն է ձեռք բերում, ինքը ավելի լուրջ ինֆորմացիա սկսում փնտրել։ Այսինքն նույն երիտասարդը հասունանալուց հետո սկսում է լուրջ հավանդույթ է։ Ինքը եթե դու սովորություն ունես դա վերցնել կարդալ, դա ամբողջ կյանքի փորձ։ Սամը քեզ պիտի ամուսնեն, որ թե թերթերի մեջ կախտա։ Բայց աչքովս տեսածով հլևոր գնումա դեպի դա, երկրորդ խնդիրը այն է, որ իսկապես հավամիտ եմ, լրիվ, որ տենց պետք է դառնա որակյալ տեքստեր, բայց ցավոք սրտի դեռ դա մեր իրականությունն է, խնդիրներ կան, ֆինանսները, որովհետև այդ լուրջ թերթ անելու համար թերթերին այլևս լուրջ ֆինանսներ են պետք։ Այո, իսկ հիմա ձեր թերթերի ընթերցողները ֆինանս չբերող զանգված է, որովհետև սոցիալական իրականությունը ազդ տվող չկա։ Ահա, այո, խնդիր կա։ Վերադառնալով Արցանց լրատվամիջոցներին, շատ-շատ են այսօր Արցանց լրատվամիջոցները Հայաստանում, պետք է ասենք, որ շատ մեծ քանակությամբ Արցանց լրատվամիջոցներ ունենք։ Այդ բազմազանությունը խանգարում է, թե օգնում է հասարակությանը հենց այդ նույն կողմնորոշվել, որ տեղեկատվությունը ճիշտ, որն է սուտ, ինչպես կարող ենք ֆիլտրել, արդյոք պետք են այդքան շատ լրատվամիջոցներ փոքրիկ երկրում, ինչպես կուսակցություններն օրինակ։ Ես չեմ կարող խանգարել իմ կարծիքով, պարոն Մարտիրոսյան, ասեք, բայց իմ կարծիքով չեմ կարող։ Ես ցտեմ պարոն Մարտիրոսյանը մեզնից այլ կարծիքի է լինելու դրա համար, շնորհակալություն, հետո համոզում եմ։ Իմ կարծիքը սենց է, իրականում մենք չունենք շատ Արցանց լրատվամիջոց, մենք ունենք նորմալ քանակի Արցանց լրատվամիջոց և շատ կայքեր, որոնք իրենց ներկայացնում են լրատվամիջոցը։ Ցավոք սրտի մենք հիմա մտնում ենք նախընտրական փուլ ու այդ կայքերը գնալով աճելու են։ Այդ կայքերը չունեն ոչ որակ, ոչ ընդեղ աշխատում են լրագրողներ, ոչ էլ իրանք ծանկություն ունեն լրագրություն տարածել, այդ կայքերը ստեղծում են քարոշչություն, պրոպագանդայի համար, բիզնես նպատակներով, բիզնես կամ քաղաքական քարոշչություն, ամեն մեկը ադրբեջանցիներ, բայց ադրբեջանցիները հիմա բան են, մանկապարտեզ են համեմատած մեր ներքին այդ տխմարությունների։ Դուք նրանց լավ բացահայտում եք ադրբեջանական կայքերը։ Ահա, բայց ներքին հայկական դաշտը գնալով պխտորվում է, ու ինչի պատճառով։ Էլի ընթերցողի ոչ գրագետ լինելու, ես մարդկանց չեմ մեղադրում, որովհետև մենք նոր իրականության մեջ ենք, այս Արցանց լրատվությունը նոր է մտել մեր կյանքն, այս չի, որ մենք 20 տարի փորձ ունենք, հիմա մարդկանց ասնես խի էքսենս կարդում, բայց մարդկանց պետք է սովորեցնել, հենց լրատվամիջոցները, նորմալ լրատվամիջոցները պետք է կրցեն, որպեսզի մարդիկ կարողանան օգտվել աղբյուրներից, որ ամեն մի հիմար կայք չհայտնվի, սկսեն շեր անել, ու ստացվում է, որ երկու զուգահեռ դաշտ առաջանում, լրատվություն ու ինչ-որ չլրագրություն, որը զորբա են ու վերցում լցնում են իրանց ուզած ավելի շատ, քան նորմալ լրատվամիջոցները։ Դե դա ստեղծում է մրցակցային լայն պայմաններ մյուս լրատվամիջոցների համար։ Հա, բայց դա պայմանը, որ նորմալ լրատվամիջոցները դեղնում են փոխանակ իրենք։ Իմ կարծիքով ստեղծված իրավիճակը մեր, այսպես ասենք, քաղաքական դաշտին, մեր հանրապետության ներկայ իրավիճակին բնորոշ է։
Մեր մոտ բոլոր, այսպես են, բոլոր հարաբերություններում այդ նույն լողոզվածությունն է։ Ես ունակ համոզված եմ, որ երբ Հայաստանը կլինի քաղաքական, այսպես են, փոփոխություն եւ տնտեսությունը կլինի մրցակցային, չէ՞, այսինքն փողերը կսկսեն թափանցիկ լինել, ով որքան ունի եւ ուր է գնում իր փողերը, դրանից հետո մամուլը շատ արագ այսպես են, զտում գնա մամուլի դաշտում։ Որովհետև ամենակարևորը կայքերի դա ֆինանսավորումն է։ Այսինքն մեծ կայքերը այսօր ուղղակի ասենք լուրջ իրենք ինֆորմացիոն ընկերություններ են իրենք։ Իրենք նաև ֆինանսական լուրջ խնդիրներ ունեն եւ այլ, այդ ամեն ինչ իրենք լուծում են, իրենք դրա մեջ ապրում են, դա իրենց բիզնեսն է, դա իրենց այսպես ենք առօրյա կյանքն է։ Բայց կան նաև այդ կայքերը, որոնք բացվում են։ Կայք, ես բլոգները չեմ ասում, բլոգները նորմալ է։ Այդ կայքերը, որոնք ներկայանում են որպես իբրև լրատվություն տվող, նրանք ինչ-որ ստվերային աղբյուրներից սնվող, ասենք ինչ-որ անհատ ամսական $3,000 ինչ-որ մեկին փող է տալիս, որ ես երկու հոգով ասենք այդ պահում են ու տվյալ անհատի քարոշչական խնդիրներն են լուծում։ Այ երբ որ այս $3,000-ի հայտնվելը արդեն տեսանելի լինել, այդ անհատները կդադարեն փող տալ։ Այսինքն դա օլիգարխ են, քաղաքական գործիչ են, ով են իրենք ուղղակի, այսինքն երբ որ ընդհանուր մեր մոտ ամեն ինչ դառնա թափանցիկ, այսպես ասենք, այսինքն ծորենը պոպոկի չատ։ Չէ, Սանջան ջան, ես իրականում դա համարում եմ, որ երբ որ մեր, այսպես ասենք, եվրոպական իրականությունը լինի զուտ տնտեսական հարաբերությունների, մեր մոտ այդ կայքերի մեծ մասը, ուղղակի ասենք դադարեն գոյություն ունեն։ Որտեւ ասենք, երբ որ գնաս, ասենք որևէ օլիգարխի ասես, ասենք ընդհանրենք դու պարզել ենք, որ դու $3,000 տալիս ես այս կայքին, որը որ այսինչ բանը պաշտոնյայի վրայով ասենք լուտանքները տարածում, այդ միանգամից այդ ժողովուրդը լավ խոսք ունի, չէ՞, 40 օրը, այդ ամենը հասարակության շատ լավ հասկանում։ Այդ միանգամից ասենք դադարում ու հետևումով կայ չկա։ Ներկայումս ասենք մի պաշտոնյան ինչ որ ֆեյք կայք է պահում, այդպես ասեմ, ասենք մեկ էլ պաշտոնյայի պաշտոնյայի վերաբերյալ ասենք խոսքի բանը զրպարտություն է տարածում, ոչ ոք չի իմանում, թե որտեղից այս ինֆորմացիոն պատերազմը, որտեղ ակունքը, բայց երբ որ ակունքները երևա արդեն շատ արագ է դկլուցվում։ Բայց այդպիսի կայքերը միանշանակ խոչընդոտում են զարգացմանը, լղոզում են ամբողջ լրատվական դաշտ, իրենք լղոզում են, գումար են գողանում նորմալ լրատվամիջոցներից, փաստացի։ Հա, փաստացի, դա իրանք նյութերը գողանում, իրանք մոտ են տանում, չէ՞։ Ծախս ես անում, չես ստեղծում ես նյութը, ինքը ուղղակի քեզանից գողանում է, ռեսուրս ես օգտագործում։ Հետո իրենք Facebook-ով ռեկլամներով տարածում են, իրենց նյութերը ավելի շատ դիտումներ են ունենում, քան կոնկրետ տարածում, հա, ու դեռ բանը վերջ չեն անել։ Մեկը քեզանից գողացել են, դու լիքը ազատ ժամանակ ունես, մենք չէ, կան որ նստած են հենց Facebook-ի վրա։ Նյութը դրվեց, վարքյանական իրենք տարածում են։ Ինչքան էլ մենք որպես Skype ունենք մեր Facebook-յան տարածողները, այսպես ասած փորձում ենք ունենալ, բայց իրենց էլ չեն կարող հասցնել մրցակցել, որովհետև մի մեծ աշխատակազմ պիտի պահեն, որ հա, մեծ համակարգ պիտի գործի, որ հասցնի։ Իսկ ինչպես կարգավորել այս ամենը օրենսդրական դաշտը, մենք հիշում ենք խմբագիրները, հա, համատեղ հայտարարությամբ էին դիմել, դա խնդրի լուծման մի տարբերակներից է, որպեսզի գոնե կայքերը լինեն իրավանական անձեր, այսինքն դա այսպես ասենք լուրջ լրատվական գործակալություններին, թե ասենք կայքերին հնարավորություն կտա իրենց հեղինական իրավունքները պաշտպանել, այսինքն երբ որ դու իմանաս, թե ով է քեզանից գողանում։ Տվյալ դեպքում երբ որ իրավանական անձ չէ, եթե լինի իրավանական անձ, այսինքն եթե ինքը պարտադրված լինի լինել իրավանական անձ, այլևս մենք կարողանանք իրանց հետ այսպես ասել։ Բայց դու ինքդ գտնես, այդ է հարցը։ Օրինակ ինքնաբացահայտումը, ես ձեզ ասեմ, մի հատ ծանոթ ունեմ, որը լրագրող չի, ինքը ուղղակի գովազդի վրա է փող աշխատում, ինքը ձեզանից նյութերը վերցնում, հա, իր կայքերի վրա դնում, դուք իրանք անգամ չեք գտնի, ես հանգարցակի եմ իր հետ ծանոթացել զուտ։ Բայց դուք ճանաչում եք։ Հա, ինքը ուղղակի գովազդ տարածելով է զրուցակ ասեք, թե ով է։ Ես իրան զուտ մարդավարի խնդրեցի, ասեցի, այս մարդկանցից մի գովացի, ուղղակի կեսը դիր, թող գրի կարդալ մնացածը սկզբնաղբյուրը, հա։ Ասեց, խնդիր չկա, եւ ամալա պրոբլեմ չի, որտեղ մարդիկ մեկը մնա գերնագիրն են կարդում, իմ գովազդը ես իրաց ցույց եմ տալիս, հա, այդքանով
Ոնց որ ասած ի՞նչ է, օրենքով չես լուծի այս հարցը։ Ինչ որ ինքնակառավարման մեթոդներ պետք է մտնեն։ Հա, շատ դժվար է։ Նաև էլի եմ ասում, հա, ասում են զզված է դա նախոզման, բայց պետք է կրթել հանրությանը, որ ինքը այդ կարիքերը ուղղակի որպես վստահել է ախոր չընկալի այդ դեպքում։ Լինում է, որ ամբողջ օր ազգային ժողովում աշխատում ենք, չէ՞, այնպիսի բաներ ենք, նյութեր ենք գտնում տալիս, որ ոչ բոլորին է հայտնի։ Ու դու ակնհայտորեն տարբերում ես, դու որ բառն ես, որից առաջ գրել, որից հետո, դու տեսնում ես, որ դա քո նյութն է, դու գիտես ինչ ես արել այդ նյութում։ Ու օրվա վերջում գալիս ես, տեսնում ես, ասենք կայքերում, ասենք 5 է եմ, չգիտեմ, 8 է եմ, 9 է եմ, ասենց ինչ-որ անհայտ կայքերում տարածվում է, ի՞նչ եմ անում ես որպես լրագրող, հանում բարեխիղճ լրագրության էջերում եմ գրում, ամոթանք եմ տալիս, փորձում եմ գտնել ու ամբողջ օրս իմ անցնում ու ես դրա ժամանակն է չունեմ, ուղղակի իմաստը չունի, էլ իրենք չեն փորձում։ Իրաց մեծ հաշու չի, դա քրի թե դու ասես, որ ես ամբարեխիղճ ես համարում, ինչ փորձում ես այդ կայքի հետ կապ գտնել, թե գանել ամոթանք, դա չի աշխատում այդ տարբերակները։ Ուղին որ լինեն իրավաբանական անձ այդ պահանջը դրվի ու որ դու կարողանաս ինձ ֆինանսապես, բայց ո՞նց է ստիպելը, որ ինքը դառնա իրավաբան բանական։ Ահա, եթե դու նույնիսկ չգիտես ինքը ով է։ Իրանք չեն ստորագրի դրա տակ, չեն լինի, այո, կգտնեն հաթատակյա, ոնց որ հիմա։ Մարդուն կամ իր այդ հայերեն ասած կռիշնա փող տալի, ու ինքը sense տենց իր այդ $3000 ունի, ու խոհանոցից նստած տկ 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 գրում է, ու ինքը գրում է ամի շաբաթը 2-3 նյութ այդ քարոշչությունը, մնացածը որ լցնի, դրա ինձա գողանում, չէ՞։ Հիմա իրան ո՞նց ենք գտնելու։ Ինքը կոմի վրա է գրանցել դոմեյնը, հոստինգը ինչ որ Կոլումբիայում, հա, Պանամայում կամ Պանամայում գումարներ ինքը չերևացող գումարը։ Նույնիսկ որ ասենք հիմա եվրոպական դարվանք այդ գումարը կմտնի սաղթափանցի, կլինի, էլի չէ, ասեմ ինչու, որովհետև կան միջազգային բաներ, ցանցեր գովազդային, ու շատերի մոտ էլ դրած է, որ փող աշխատում, որ այդ քաղաքական քարոշությունը չի զբաղվում, այլ ուղղակի փող աշխատում։ Իրանք ինչ որ ռուսական, ուկրաինական այդ գովազդային ցանցերի մեջ են մտնում, իրանց մոտ գովազդ են դնում, այն անդուրք բաներ կան, որ Պուգաչովան կերելա Գաուկինի բանջարեղեն իմարություններ են գերում։ Դու այդ փողն էլ չես գտնի, այդ փողը ինքը ինչ որ web money-ով ստանում, հա, այդու այդ web money-ն գցում է այսին որտեղ։ Հետքը կորում է, այո։ Այսինքն խուճուճ բան է, այդ մարդկանց դու կյանքդ կնվիրես նրան, որ գտնես իրանց, գտնես էլ ինքը կասի չեմ մտնի, ֆիզիկականաց չեմ դառնա։ Շատ լավ։ Այի ապացուցի, որ ես ես բանն եմ անում։ Ցավոք պետք է ավարտենք մեր այս քննարկումը։ Շնորհակալ եմ շատ մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ լինելու, ուզում եմ տեղեկացնեմ այս քննարկումը եւ առաջիկայում կսպասվեն նոր թեմաներ եւ քննարկում առաջինայինի ուղիղ եթերում։ Ես հիշեցնեմ, մենք զրուցում էինք Ռիփսի Մեջ Եբեջյանի հետ, Արավոտ օրաթերթի լրագրող Վահագն Հովակիմյանի ժողովուրդ օրաթերթի փոխխմբագիր եւ տեղեկատվական տեխնոլոգիաների անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանի հետ եւս մեկ անգամ շնորհակալություն։ Շնորհակալություն։